ուղղությամբ դարձած ուրեմն Մարմինը եւ թաղել են որոշակի միտեղ, ասում ենք ֆաշիզմ, ասում ենք սիոնիզմ։ Մենք սիրում ենք խոսել ազատությունից, ճշմարտությունից, բայց դժբախտաբար ականջները սփակում են, ասի չի գնացել երեխան, փող են տալի, որ նրան բան տան, վկայական տան։ Հետո փողով ընդունվում է իբր թե որևէ ինստիտուտ, համալսարան, հետո ավարտում է, ինչ պետք է նա սովորեցնի կամ ինչ մակարդակի դիտելիքներ պետք է ունենա, որ նրան հետևի ազգը։ Ու նա պաշտոնա ստանում, Պաշտոնաստանում ուզում արդեն կաշառք ստանա, փող ադրել, չէ՞, այդ փող վերցնի։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում այսօր հրընկալել են գրող, նկարիչ, նկարիչների միության անդամ, գրողների միության անդամ, ժուռնալիստների միության անդամ Արևշատ Ավագյանին։ Շնորհակալություն, պարոն Ավագյան, մեր հյուրավերջի մերժելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Պարոն Ավագյան, վերջերս մրցանակ ստացա գրողների միության կողմից ձեր գրքի համար, շնորհավորում ենք։ Շնորհակալություն։ Մի քիչ կպատմեք այդ գրքից։ Ամենամյա մրցանակ է դա, որ նախորդ դարից, դեր խորհրդային իշխանության տարիներից գրողների միությունը սահմանել է։ Ես ստացա պոեզիայի գծով այդ անվանակարգով մրցանակը, ասեմ, որ ստացա երրորդ անգամ որպես տարվա լավագույն գիրք, որը կոչվում է Իսահակյանի անունով։ Առաջին անգամ ստացել եմ 1986 թվականին Լույսի արմատներ գրքի համար, երկրորդ անգամ 2010 թվականին Աստղալույսերի ձայնը գրքի համար եւ վերջին անգամ Պարեշների տարեր գրքի համար անցյալ տարի, այս տարի ավելի ճիշտ, բայց անցյալ տարվա լավագույն գիրք որպես։ Գիրքը կոչվում է Տարերների տարերգը եւ բնականաբար ինքը շատ բնության հետ կապված, մարդկային հոգեբանության հետ կապված, մեծ աշխարհի, տիեզերքի, աստղաշխարհի, մարդկային մտաշխարհի եւ այդ բոլորի մեջ կա հոգեղեն աներևույթ անտեսանելի ուրեմն պրոցեսներ, գործողություններ, որը սովորական աչքով մարդը չի կարող տեսնել։ Հիմա ես փորձել եմ այդ բոլորը այլաբերական, փոխաբերական, բանաստեղծական արվեստի տված հնարավորությունների շնորհիվ բացահայտել, ներկայացնել այն ներաշխարը, որը տիեզերական չափանիշներով մենք ասում ենք մանրաշխար, մասնիկների, աներևույթ, այսպես ասած, այն տարերի, որոնց տարերքը ներկայացնում են, ասենք, կոնկրետ մեր իրականության մեջ հողը, ջուրը, օդը, և կարակը, չէ, 4 տարերքներ է մեզ հայտնի, բայց կա նաև այդ հոգեղենացված տարերքը, իմ գրքերից մեկը կոչվում է հոգենյութ, այսինքն հոգին և նյութը թվում է, թե անհամատեղելի են, բայց մարդկային իրականության մեջ, բանաստեղծական արվեստում, դրանք անպայման պետք է գործեն իրար հետ, որովհետև ներշնչանքը որ չի երևում, բայց ինքը բացահայտում է մարդկային ներաշխարհի, մարդկային մտաշխարհի այդ հոգեբանական գույները, երանգները, գործողությունները, որը սովորական աշխարհ չի կարելի տեսնել, հնարավոր չի տեսնել, բայց եթե որ այլաբանորեն բանաստեղծը, գրողը, գեղանկարիչը դրանք ներկայացնում է, արդեն բավականին որոշակի, այսպես ասած, գիտելիքներ ունեցող, ճաշակ ունեցող արվեստագետը, արվեստասերը, գրողը, ընթերցողը, դրանք տեսնում են, նկատում են և ընդլայնում են մարդկային մտածողության, այսպես ասած, երևակայական անտեսանելի այն շերտերը, որը անհրաժեշտ է մեր զարգացման համար, առհասարակ մարդկության։ Պարոն Ավագյան, առհասարակ նկարիչը, գրողը, բանաստեղծը հոգով է ապրում, մի քիչ զգացմունքային են իրենք, երբ որ բախվում են իրականությանը, դաժան իրականությանը, ինչ են զգում այդ պահին իրենք։ Են ինչ որ որը զգում են բանաստեղծները, նկարիչները, երաժիշտները, արվեստի մարդիկ, անկեղծ ասած զգում են նույնիսկ արդեն որոշակի տարիքի հասած երեխաները, այդ ուրախությունը, ժպիտը, զգացմունքային, հուզական, չէ, բոլոր մարդկանց հատուկ է,
նույնիսկ բնազդային ձևով դրանք կենթանիներն են զգում, չէ՞։ Վախը, սարսափը, բարությունը, գեղեցկությունը, այն մենք շան աչկերին, աչկերի մեջ երևում է, ինքը բարկացած է, թե բարի է, հասկանում եք։ Եվ նույնը մարդկային կյանքում, իրականության մեջ, մենք մեկին տեսնում ենք, ինքը ժպտում է, բայց մեկ էլ զգում ես, որ խորքում ինչ-որ մի խորամանկ բան կա, որ թաքցնում է ժպիտով, դիմակի նման։ Այնպես որ մեր, իմ կարծիքով, արվեստագետի, գրողի նպատակը պետք է լինի ընթերցողին, այսինքն հասարակության մեջ շատ թե քիչ գրագիտություն ունեցող մարդուն ավելի բարիացնել, ավելի գեղեցկացնել նրա ներաշխարը, այնինչ որ կարիքը այսօր ունի մարդկությունը։ Իսկ չար մարդուն հնարավոր է բարիացնել։ Դե չար մարդ այսօր աշխարհում տիրում է չար մարդկանց, այսպես ասած, գործողությունների, արարքների ամբողջ մարդկության համար վնասակար այդ երևույթները երևում են. Կռիվ, պատերազմ, սատախոսություն, սպառնալիքներ եւ այլն եւ այլն։ Դա ես կարծում եմ որևէ ազգի բնորոշ բան չի, առհասարակ բոլոր ազգերի, ուրեմն մարդկության մեջ, մեր մոլորակի մեջ, բոլոր ազգերն էլ ունեն իրենց դրական հատկանիշները, եւ ինչ որ միտեղ դա կարող է դառնալ, ասենք, ազգային ինչ որ ինքնության արտահայտման, ասենք, չար կողմից երևացող հատկանիշներ, այսինքն մենք թուրքերի մասին ասում ենք, նրանք սպանող են, գլուխ կտրողն են, վատն են, բայց ինչ որ միտեղ տեսնում ես, որ նաեւ, ասենք, թուրք գրողը կարող է պաշտպանել հայ ժողովրդին, ասելով, որ տեղի է ունեցել այդ ցեղասկանությունը, սպանությունը, կարող է նկարիչ ասել, եւ կան այդ դեպքերը։ Իսկ օրինակ մեր իրականության մեջ կան մարդիկ, որ մի քիչ դառնանում են, ասում են, որ լավ էլ արել են թուրքերը, մեզ շատ, մեզ լեր քիչ է, հասկանում եք, այդ ամեն ինչը պահի տակ, ժամանակի մեջ եւ իրականության մեջ դրսեւորվում են մարդկային բնավորության, հոգեբանական, հուզական տարբեր վիճակների մեջ, որպես արտահայտչած ձև։ Հիմա գրողի պարտքն է մարդասիրությամբ հանդես գալ այս աշխարհում։ Մենք խաղաղության կողմնակիցն ենք, խաղաղության մեջ կարող է լինել կռվի տեսարան, որը որ ոչ թե մենք այդտեղ որպես գաղափար ենք ընդունում, որ դա լավ բան է, բայց եթե կռիվը մարդկային է, որևէ ազգի փրկության համար, ասենք, մեր, ասենք, վարդանանց կռիվը, չէ՞, կամ մեր ազատամարտը, արցախյան պատերազմի, երբ որ մեր ժողովուրդը ինքը հաղթեց, երբ որ չէինք խոսում ժողովրդավարությունից, ազգային կանքը, ազգային հավաքական ուժը, ես հիշում եմ, թե ինչպես, օրինակ, Աշտարակում, Ապարանում, Թալինում, Սյունիքում, ամեն ուրեք ազգային, այսպես, աշխարհազորի կարգով մարդիկ հավաքվում էին, գնում էին, կռվում էին եւ հաղթեցին։ Մեր պետությունը չհաղթեց, այդ հաղթանակը ընդհակառակ մեր պետությունը չամրագրեց։ Փոխանակ այդ ազատագրված տարածքներում բնակարաններ շինեին, տներ շինեին, բնակեցնեին, գործարաններ, արտադրամ ասել, եւ իլյուր աշխարհի ասել, մենք աշխատասեր ժողովուրդ ենք, սա մեր հայրենիքն է, մենք պետք է համախմբենք, մենք պետք է աշխատենք եւ պետք է աշխարհին ցույց տանք, որ Արցախը եւ Հայաստանը իսկապես միասնական են եւ միացյալ են, մանավանդ որ իրավական առումով այդ բոլոր գործողությունները հանրաքվեի միջոցով, չէ՞, խորհրդային երկրի փլուզումից հետո անմիջապես ամեն ինչը համամարտկային չափանիշներով օրինականությամբ դրանք արված էին, բայց մեր այն դարածո ղեկավարները, որոնք որ ոչ թե ժողովրդի ձայնն են լսում, ազգի ձայնն են լսում, այլ դրսի թելադրանքները, ովքեր օգնել էին, որ իրան գան իշխանության, նրանք կատարեցին, ուրեմն, օտարների կամքը, այսինքն այն մարդկանց կամքը, ովքեր թշնամի են հայ ժողովրդին եւ չէին ուզում, որ նրանք ազատագրված տարածք ճանաչեն։ Որևէ արտաքին գործերի նախարար, որևէ նախագահ, որևէ վարչապետ միջազգային աճաններում ելույթներ են ունեցել, մակում, անվտանգության խորհրդի նիստերում, Եվրոպայում երբեք չեն ասել, որ Արցախը
հա ժողովրդի պատմական ուրեմն տարածքն է եւ անձեռնամխելի, եթե դուք խոսում եք տարածքային ամբողջականության մասին, մի մարդու շնորհիվ կամ երկու մարդի շնորհիվ Վլադիմիր Իլիչ Լենին, Յոսիֆ Վիսարիոնովիչ Ստալին, որոնք պատմականորեն այսպես դահիճի նման սխալ արարք են արել մի ժողովրդի դեմ, եւ դա ստացվել է միջազգային առումով որպես բան, որոշում։ Այդ որոշումը սխալ է, այսօր մարդկությունը հայ ժողովրդում, Սփյուռքում, Արցախում, այստեղ պետք է անընդհատ բարձրաձայնի, ասի, եթե մենք ուզում ենք խոսել մարդասիրական իրավունքից, մարդու իրավունքից, երկրի իրավունքից, ազգի իրավունքից, եւ ի վերջո պետության իրավունքից, թուրքերը իսկապես կատարել են ցեղասպանությունը, ամբողջ աշխարհը համարյա ճանաչել, ամերիկաներ ճանաչեց։ Ուրեմն բերեք, մենք որոշում ընդունենք, որ մի կողմը հանցագործը, պատմական հանցագործություն արե, իսկ մյուս կողմը մինչև հիմա չի կարողանում հաղթահարի իրավունքը, որ ասի մեր երկիրը դուք բռնազավթել եք։ Նրանք ընդհակառակ այսօր գալիս են, տարածքային հարցեր են դնում և ամբողջ աշխարհի դերհզոր ուժերը չեն կանգնում մեր կողքին, որովհետև նրանց թվում է, թե մենք թույլ ենք, մենք պարակտված ենք, և շարունակաբար մենք պարակտում ենք։ Բայց իսկականից պարակտված ենք մենք երբ։ Իրանք ամեն ինչ անում են, որովհետև փող են տալի, օրինակ շատ խոսում են Սորոսի մասին։ Օրինակ ինձ տարիներ առաջ ճապոնական բան են դրամաշնորեն առաջարկի, ես չեմ ընդունել, որովհետև այդ փողը չեն տալիս, այդ փողը տալիս են դու որոշ մի գաղափար, մի գործողություն իրագործես, իսկ այդ փողը չեն տալիս մեր լավը ցանկանալով, ինչքան հին լոբի, ալյուր, կաթի փոշի կար, նախ արեցին այդ երկրաշարժը, արհեստական երկրաշարժը, որ կասկած չունեն, և հետո իբրև գալիս են օգնելու։ Այդ օգնության տակ գալիս են լրտեսները, գալիս են մեր երկիրը քանդողները, գալիս են մեր վատ ուզողները, և մենք էլ պարակտում ենք, որովհետև երբ որ մարդուն փող են տալիս, ենթադրենք ասում են բանը փարոսի գծով, այդ լավա որ տալիս են, այդ մարդասիրական բաները իհարկե աշխարհում կա եւ լավա որ այդպես է, բայց տակից գործում է մի բան, որ փարոսից ստացող մարդը պետք է գնա քվեարկի այն մարդկանց օգտին, ովքեր որ Հայաստանի լավը չեն ուզում։ Հլա ցույց տվեք, մի հատ նորից եմ ասում, նախագահ, վարչապետ, արտաքին գործերի նախարար, որ ձեռքը սեղանին խփի, ասի, սա մեր տարածքն է, սա մեր հողն է, Ադրբեջանը խնդրել է Ռուսաստանին, որ խաղաման կրկնքվի այն ժամանակ, որովհետև մենք կարող ենք մինչև Բաքու գնալ, հայկական հզոր ուժը ինքնության արտնացել էր և մարդիկ կամովի գնում էին կռիվ։ Բայց երբ որ մարդիկ տեսնում են, իրան գնում են կռիվ, իսկ իրանց նախագահը չի ճանաչում, գնում է թաքուն գործարքներ անում, դրա իրավունքը չունենալով, և տարիներ հետո դա ստանում է օրենքի ուժ, և մեր դաշնակից պետությունները չեն կանգնում մեր կողքին, որովհետև այդ իշխանությունները կեղծիքով ընտրված, կաշառքով ընտրված, բոլոր բարոյական չափանիշները ոտնահարած գալիս են իշխանություն և խոսում են արդեն ուժի անունից։ Իսկ ես կարծում եմ, օրինակ մեր մշակույթի հայկական ֆոնդի տարածքները, դու գիտեք արդեն, բոլորը վերցրեցին ապօրինաբար, բոլոր բաները, փաստաթղթերը մենք ունեինք և ունենք, բայց դե պարզվեց, որ եթե մի հատ հանրապետության նախագահն ասում է դրանց այդտեղից հանեք, այն բոլորը դառնում են բան կատարողներ։ Բայց այդ հանրապետության նախագահին հիմա հաջորդել է Նիկոլ Փաշինյանը, չէ՞։ Դե հիմա ես ճիշտն ասած հիմա ընդհանուր որ ասում եմ, ամեն ինչը մտնում է դրա մեջ, այն սկզբից մինչև մեր օրը։ Մենք պետք է սկսենք խոսել ազգային գաղափարաբանությունից, որը որ կեղծ կատեգորիա հայտարարեց մեր առաջին նախագահը։ Տեսեք, ազգային գաղափարաբանությունից խոսենք, լավ, բայց հիշում եք, Սիլվա Կապուտիկյանը, Զորի Բալայանը ունեին հնարավորություն, չէ՞, բանակցելու Գորբաչովի հետ այդ տարիներին, ինչու այսօր որևէ գրող, ինչ-որ մտածող մշակույթի մարդ, որի ձայնը կշիռունի, չի կարող բանակցել, չի կարող բանակցել, որովհետև դրա իրավունքը չեն տալիս, օրինակ մեզ զրկեցին այդ իրավունքից, մեր տերետարասները, մեր ծերեցին, ես շարունակվում է, այո, մինչև հիմա էլ, ես մի քանի անգամ ասել եմ, ես ստացել եմ, ասենք հիմա ստացել եմ տարվա
լավագույն գրքի աս պոեզիայի գծով մրցանակը գրողների միության կողմից, բայց ասենք հանրապետության նախագահի պետական մրցանակը, որ հիմա էլ չեն էլ տալիս, 3-4 անգամ, որ ինձ չտան, որևէ մեկին չեն տվել, չնայած ձեզ ստացել եմ ձայների մեծամասնությունը այդ ընտրությունների ժամանակ, որովհետև ուրիշին չեն կարող տալ, որովհետև իմ միավոր եմ, միավոր, երկու միավոր, այդ տարբերությունը իրանց ամենակարող իրավունքը ոտնահարում են քծնողներին, բնակալեզներին, անարժաններին են տալիս, դրանով խաթարելով մարդկային իրավունքը, արդարությունը, և եթե մենք խոսում ենք ազատության անունից, և այդ ազատությունը չկա, արդարության անունից, երբ որ դրանք չկա, մենք արդեն այդտեղ տանուլ ենք տալի։ Ազգային գաղափարը լավ բան է, եթե գործը չի հասնում մոլուցքի, դες մենք ասում ենք ֆաշիզմ, ասում ենք սիոնիզմ, ասում ենք մի խոսքով, անմարդկային այդ երբ որ ծայրը հեղացված են, նրանք վատ բան են, բայց բոլոր գաղափարները, որը որ արդեն վերաբերվում է ազգին, նրա մշակութային կյանքին, նրա անցած ճանապարհին, նրա դրական բարի հատկանիշներին, ինչու մենք ցույց ենք տալիս աշխարհին, ամեն ինչ անում են, հլա դեռ պարսկական, ասենք, արքաներն ասել են հայերին, հնարավոր չի հաղթել, հայերին պետք է պարակտել։ Եվ այդ նույն բանը շարունակում են հիմա այն երկրները, որոնք այսօր խոսում են մարդկային բարձր իրավունքներից, դե բախտաբար։ Հավատում եք քաղաքական պայմանագրի ուժեն, կա այդպիսի բան։ Դե գիտեք ինչ, այդ պայմանագիրը ամեն րոպե ոտնահարվում է հիմա, ոտնահարվում է, և ամեն րոպե կարող է խախտվել, որովհետև աշխարհում չկա այդ միաբանությունը։ Այդ բան կոչված է կապիտալիստական, իմպերիալիստական սիստեմը, որ մարդը ինչքան ուզի կարող է հարստանա և ամեն ձևով կարող է հարստանա, ինձ համար դա անընդունելի բանը։ Մարդը պետք է հարստանա իր արդարաշխատանքով, ժողովրդական խոսքով իր քրտինքով պետք է, ոչ թե ինչ-որ գործարքներով, ինչ-որ մախինացիաներով, ես չգիտեմ հազար մի բան անարդար ու անասնիկ ճանապարհներ։ Բայց իր քրտինքով ապրելով այսօր տեսնում եք որևէ իշխանավորի։ Դե չէ, իշխանավորի չեմ տեսնում, բայց իշխանավորների մեջ էլ կան մարդիկ, լավ գաղափարներ կան, լավ խոսք կա, օրինակ Նիկոլ Փաշինյանը ժողովրդի, այսպես ասած, սիրտը ոնց շահեց, խոսելով ճշմարտությունից, բայց այդ ճշմարտությունը գալիս է մի տեղ, երբ որ դու խոսում ես մի բան, անում ես մի ուրիշ բան, կաշառքի մասին խոսում էինք, հիմա պետականորեն օրինականացվեց այդ կաշառքը, ինչու՞ պիտի ասենք մեկը ստանա մի կերպ մի ինչ-որ ցածր մի թոշակ, իսկ այն մյուսը պիտի անընդհատ միլիոնավոր դոլարներ ստանա, անընդհատ պիտի ճանապարհորդի, գնա վայելքների մեջ, ազգի անունից խոսա, բայց ազգի վիճակը գնալով չի բարելավում։ Խոսելով ազգի անունից, դուք համաձայն եք, որ մենք բարեկամանանք թուրքերի հետ։ Ես առհասարակ կուզեի, որ ամբողջ աշխարհում տիրեր այդ բարեկամությունը, որ թուրքերը մի րոպե, թուրքերը նախընտրեին ցեղասպանությունը, հատուցում տային, ներողություն խնդրեին, իսկ միջազգային ուժերը կարող են այդ անել։ Եվ դատապարտեին այս վերջի պատերազմում, երբ որ նրանք ուրեմն ապօրինաբար, ուրեմն ազգին ու ժողովրդին, որ ուզում է ինքնուրույն ապրի իր պատմական հողում, չեն պաշտպանում, չեն ճանաչում այդ անկախությունը, իրանք արդեն անում են հանցագործություն, միջազգային հանցագործություն եմ համարում, երբ որ նրանք մեր պատմական հողի վրա մեր ժողովրդի ցանկությունը, կամքը, մարդու իրավունքը չեն հարգում, իսկ Ադրբեջանը այդպիսի ազգ չկա, ասում ենք ադրբեջանցի, ես ասում ենք հայ, վրացի, ռուս, չէ, թուրք, նույնիսկ թուրք, ասում ենք իրանք ինչ-որ հրով, սրով եկել են, պետություն են գրավել, բան են դա կոչվում, հազարումի ընդեղ ցեղախմբեր իրար միացել են, թուրքերեն են խոսում, բայց ադրբեջանցի տենց ազգություն գոյություն չունի,
Այնտեղ ապրում են ուրիշ ազգ ժողովուրդներ, ազգություններ, ես չգիտեմ խմբեր, բաներ, բայց արի ու տես, որ դա ձեռքա տալիս միջազգային հանրությանը, կաշառելու հազարումի ձևեր կա, այդ բոլորի մասին գրվել է ու գրվում է, և իրանք կաշառում են, քծնանքով են երբեմն կաշառում, երբեմն այդ լղոզված դիվանագիտությամբ են կաշառում. Իսկ մեր ներսում? Իսկ մեր ներսում կա մի հատ վախ, մտաբուխ վախություն, այս տարի Եղիշե Չարենցի ծննդյան ուրեմն 125 ամյակն էր. Դեռ նախորդ դարում Չարենցի կարծեմ ծննդյան 93-րդ այդ տարելիցի ժամանակ, երբ որ ես ազգային հեռուստատեսությունում գլխավոր խմբագիր էի, մի հաղորդում տվեցի, որտեղ ուրեմն մի անձնավորություն Լուտվիկ Թորոսյան անուն ազգանունով, Ծաղկաձորում ապրող, իր ձեռքով և անվտանգության այն ժամանակվա աշխատողի ուրեմն ձեռքով բրեզենտե մի պարկի մեջ կեսգիշերին բերել են Եղիշե Չարենցի արդեն հանգուցյալ դարձած ուրեմն Մարմինը և թաղել են որոշակի մի տեղ, այդտեղ ճիշտ այնպիսի մի տեղ, ոնց որ Եղիշե Չարենցը իր գանգրահետ տղայի մեջ ոնց որ գուշակած լինի։ Ես տվեցի այդ հաղորդումը անկասկածյալի անարարտելի փաստերով, դեռ խորհրդային իշխանության տարիներն էին, դիմեցի Կենտկոմին, ասեցի այդ հաղորդումը գնաց, բայց չուզեցին, որ այդտեղ մի հատ հուշարձան դնեն, կամ մի հատ քանդեն նայեն, տեղը կոնկրետ մարդը ցույց է տալի, չէ՞, եթե քանդեին, տեսնեին, այդտեղ չկա այդ բանը, ուրեմն կասեին, սուտ է, իսկ ինքը պարզվեր, բայց թույլ չտվեցին, չարեցին, տարիներն անցավ, հետո նորից հետաքրքրվեցին, նորից դարը այդ տեղը ես ցույց տվեցի, հեռուստատեսությամբ հաղորդումներ գնաց, իշխանափոխությունը տեղի ունեցավ, այս իշխանությունն էլ չուզեցին ուրեմն ճանաչել, բոլորը մինչև հիմա վախում են Եղիշե Չարենցի պատգամից, ով հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է, դրանից վախում են Չարենցի, այսպես ասած, ոգեղեն այդ պատգամի ուժը, և չեն ուզում այդ իրագործեն, հիմա էլ դեռ ուժ չի, տեղը կա, ան ինձ համար անկասկած ճշմարտություն է, որովհետև գնաց են, նայել եմ, ստուգել եմ և այլ, մի անգամ նույնիսկ ուզեցին գնանք Դավիթ Գասպարյանի հետ մի խումբ մտավորականների, ասենք մեր ձեռքով մի հատ քանդենք այդ տեղը, որտեղ ցույց տվել այդ մարդը, հետո հասկացանք, որ դրա իրավունքը մենք չունենք, որովհետև կան օրենքներ, որ կամ բաների ազգականների միջնորդությունը կլինի կամ պետության, իսկ ազգականները ասեցին չենք ուզում, ասենք Անահիտ Չարենցը ասեց, թող ավելի լավ է, այսենց լինի ամբողջ Հայաստանն իր հայրենիքը կամ իր գերեզմանը, հիմա էլ հետո էլ թոռները չուզեցին, թանգարանի տնօրենը չուզեց, մի անհասկանալի բան, բայց ես գիտեմ ինչու չուզեցին, այդ չուզելու մեջ էլ կա մի հատ արդեն ուրիշ ոչ թե մտավախություն, կամ մի հատ ուրիշ ցանկություն, կամ մի հատ ուրիշ կաշառակերություն, կամ ես չգիտեմ ինչ և այլ և այլ, այնպես որ մենք սիրում ենք խոսել ազատությունից, ճշմարտությունից, բայց դժբախտաբար ականջները սփակում ենք, մենք ես էլ եմ հիմա հոգնակի խոսում, իսկական ճշմարտության, իսկական ազնվության, իսկական բարության առջև։ Իսկական բարությունը, ճշմարտությունը, ազնվությունը տալիս է գիրքը, չէ՞, գրականությունը։ Իսկ այսօր եկեք նայենք մեր հեռուստաալիքները, կան այդպիսի հաղորդումներ, որոնք երեխաներին մղում են դեպի գիրքը, մղում են դեպի կարդալը, պոեզիան, երեխաների լավ ֆիլմը, երեխաներին փչացնելու, այլասերելու հաղորդումներ տրվում էին դիրամանակ, ասենք վիտամին ակումբը, ամբողջովին ծաղրեր հայ ժողովրդի, այսպես մի հատ ոնց որ ձեռ առնեն, տղամարդիկ յուպկա էին հագնում, կրծկալներ էին դնում և ծիծաղ էր առաջացնում դա, այսինքն մի հատ ոչ անպատվաբեր մի հատ
բան գործողություն անպատվաբեր, այսպես ասած, եթեր, որը որ ազնվության, մաքրության, տղամարդկության, կանացիության, գեղեցկության, նրբության ոչ մի բան չի կարող տալ հանդիսատեսին։ Մի անգամ Շանթի եթերում նվեր Մնացականյանի հաղորդման ժամանակ կենթանի եթերում ես ասեցի, ցույց տվեք մի հատ հաղորդաշար ձեր հաղորդումներից, որ դրան երիտասարդները նայեն ու ասեն նմանվենք դրանք, որ դրանով դաստիարակվեն։ Նվերն ասեց, այդ ինչ եք ասում, ցրիմացության մեջ կգնեն հերոսադիտողները, բան, դրանից հետո իմ կենթանի եթերը արգելվեց ինձ համար, մինչև այսօր։ Ինչից եք վախենում, ումից եք վախենում, ազատ խոսքից, սխալ եմ ասում, ասեք, դատապարտում ենք, դու ճիշտ չես խոսում։ Բայց եթե մենք խոսում ենք մարդու իրավունքներից, ազատությունից, արդարությունից, ճշմարտախոսությունից, բերենք նստենք, ճիշտ խոսենք։ Ես այս մասին խոսել եմ բոլոր համարյա բաների հետ, նախագահների, վարչապետների հետ, առիթ է եղել այդ հանդիպումների, գրողների միության կամ անձամբ եւ այլը եւ այլը, եւ զարմանում եմ, որ մենք ոտնահարում ենք մեր ազգային իրավունքները, ժողովրդավարությունը գուցե լավ բան է, բայց ժողովրդավարությունը չի կարող ազգին տանել ճշմարտության ուղիով, որովհետև ժողովրդի մեջ կան տարբեր ազգերի ներկայացուցիչներ, տարբեր խավերի ներկայացուցիչներ, իսկ ազգային վեհ գաղափարները, օրինակ Չարենցի համախմբան այդ գաղափարը, առաջընթացի ճանապարհը, լավ կրթության ճանապարհը, մարդիկ փող են տալի, որ բանը դասի չի գնացել երեխան, փող են տալի, որ նրան բան տան, վկայական տան, հետո փողով ընդունվում է իբրև որևէ ինստիտուտ, համալսարան, հետո ավարտում է, ինչ պետք նա սովորեցնի կամ ինչ մակարդակի գիտելիքներ պետք է ունենա, որ նրան հետևի ազգը, ու նա պաշտոն ստանում, ուզում արդեն կաշառք ստանա, փող ա դրել, չէ՞, այդ փող վերցնի, այս բոլորը ու տանում են դեպի անարդարությունը, անազնվությունը և ութ բառը թվային արժեք ունի մեր լեզվի մեջ։ Ազնվություն, բարեկամություն, արդարություն, ճշմարտություն, բայց կա նաև հակառակը, չարություն, նենգություն, կաշառակերություն և այլն։ Մենք այդ ութը պետք է օգտագործենք իր դրական հատկանիշներով, որպեսզի ունենանք առաջընթաց։ Իսկ առաջընթացի համար քայլեր չեն արվում։ Առաջընթացի համար ամեն մի հայ ուզում է ինքը ինքնուրույն մտահոգումներ ունենում և առաջարկում է, այդպես չի լինում։ Այդպես պետք է, օրինակ, մենք պետք է իսկապես հավաքվի մեր այսօրվա ազգային ժողովը հանձնարարի, պատմաբաններին, գրողներին, մշակութային գործիչներին, մեր երկրի իմաստուններին, բարի անուն ու համբավ ունեցող մարդկանց, եւ դրա, ասենք, ազգային գաղափարաբանության, ասենք, ռուսներն ունեն, ուրիշ ազգերն ունեն, բռնեն, ընդունեն եւ դա լինի անփոխարինելի, եւ դա լինի ոչ թե ազգային ժողովը որոշի կամ նախագահը կամ վարչապետը, դա լինի օրենք, որ օրենքի սահմաններում սա ազգային է, մենք պետք է պահպանենք ազգայինը, ոնց որ պահպանում ենք մեր լեզուն։ Լեզուն էլ են փոխել, շատ բաներ փոխվել է, բայց լեզուն ինքը ճկուն է, ինքը հարմարվում է, երբեմն ինքը գցում է մի կողմ, ասենք, գրաբարը, շատ գրական հայերեն է, ինքը բարբարով, երբեմն մենախոսությամբ, աչքերով, ինչ որ ձևով մարդը արտահայտում է իր զգացմունքները, իր ճշմարտությունը, դրան այդ բոլորը պետք է լինի արդեն հավաքական ազգային մի հատ ճշմարտություն, որ բոլորի համար ընդունելի լինի։ Այս բոլոր դատավորների, դատախազների, հարկադիր կատարողների, այդ բոլոր բաները պետք է վերանայել, պետք է վերանայել, եւ մենք, քանի որ իրավունքի, այսպես ասած, հիմա տեսակետից ենք մենք խոսում, այդ իրավունքը պետք է լինի բարության իրավունքը, մարդկայնության իրավունքը, ազգի իրավունքը, պետք է լինի աստվածային իրավունքը, բնական իրավունքը, շատ կարելի է թվարկել, նորից այդ ութերով, որը անսահմանության ձգտող
այսպիսի դրսերան գաղափարներ են։ Իսկ գաղափարները ոնց են լինում, գաղափարները, ասենք, գաղափար եւ գաղափար բառերը իրար կապված են։ Երբ որ գաղափարը լինում է, ինքը կարող է դառնել գաղափար եւ դպրոցներում, ուսումնական հաստատություններում պատրաստել այդ ձեւի քաղաքացիներ, որ ինքը երկրից չպետք է փախնի, որ ինքը պետք է լինի զինվոր իրական կյանքում, արտադրության մեջ, գյուղատնտեսության մեջ, բանակում եւ որտեղ էլ որ լինի, ինքը պետք է իր ազգի, իր էության լավագույն հատկանիշները դրսեւորի, ոչ թե գողանա, պարտենա, որ ինքը խաբելա, պարտենա, որ ինքը սուտեր, բայց իր սուտը ճշմարտության փոխարեն եղավ։ Այն ինչ որ հիմա ասեն, եթերը լցված է եւ թրթերը դժբախտաբար լցված են այդ սոտահոդություններով, որովհետեւ օրինակ ես կյանքում որևէ սուտ չեմ ասել։ Մանկությունից ես սովոր դե սուտը չեմ ուզում ընդունեմ, անընդունելի բան է ինձ համար։ Չնայած կա նաեւ, որ սուտն էլ է ճշմարտություն։ Երբ որ ասում ենք սուտ, ի՞նչ է, այդ սուտը ճշմարիտ է, որ դա սուտ է։ Սա ֆիլիսոփայորեն կարելի ընդունել, բայց իրականության մեջ մենք բոլորս գիտենք, որ այդ բոլոր պայծառ օրվա նման տեսանելի ամեն ինչ մարդկությունը իր հավաքականության մեջ զգում է, եւ օրինակ պետք է ցույց տալ, թե ինչ ճանապարհներով գնալ, որ շարքից այն բնական շարքը գնումա դրանից առաջ ընդնել, այտենց չի կարելի։ Բիոլաբորատորիաների մասին ինչ կարծիք ունեք։ Ես կարծում եմ, աշխարհում այսօր մարդկության դեմ գնում է վատ գործողություն, շատ վատ անմարդկային գործողություն, որովհետև այն շատ հարուստներին, մեծահարուստներին, ու այդ դա գաղտնիք չի ասվելա, որ իրանց դուր չի գալի, որ մարդկությունը այսքան աշխատում են, իրանց այդ աշխատուզը պետք է շահագործելու համար, բայց պետք չի, որ այդքան դրանց համար բաները շատանում են, ավելորդ ուտողները, ավելորդ թաքնողները, ավելորդ բաներ անում, շարասյունով փողոց դուրս եկողները, ցուցարարները եւ այլը եւ այլը։ Հարկավոր է իրանց ավելի քիչ, ավելի, այսպես ասած, անվտանգ իշխանություն, որովհետեւ անկախատեսելի է այն բնական ձևով մարդիկ, երբ որ ծամբում են, աճում են, նայում են, տեսնում են, միշտ եզերքը մարդկությանը տանում է բարեշրջման ճանապարհով։ Այդ բոլոր գյուտերը, որ ցույց է տալիս, դրանք չի ասված, որ դու գնաք մարդ սպանեք։ Այդ բոլոր գյուտերի այդ արդյունավետությունը պիտառայի մարդկանց, ոչ թե մարդ սպանի բայրակթարներով, ես չգիտեմ, հրանոթներով, ատոմային ռումբով, տես ատոմային միջուկային էներգիայով մենք լուսավորություն ենք ստանում, ծառայում է մարդկությանը, բայց այդ կա մի սահման, որտեղ մենք ասում ենք բարիք եւ չարիք, մենք պետք է հեռու մնանք չարիքից։ Այդ չարիքն ի՞նչ է, չարիքն էնա, որի պատճառով հայ ժողովուրդը կորտերել է իր հայրենիքը, հայ ժողովուրդը պետք է բարի լինի, մտածի, որ ինքը պետք է սիրի, սիրո միջոցով բազմանա, սեր, սերունդ, եւ այդ սերունդը արդեն պետք է աճի եւ այդ բնական հերթափոխով, սերնդափոխության, չէ, գնա դեպի այն պայծառապագա, եթե ասում ենք, իմ գրքերը կոնկրետ, ասենք, տոհմածառերի երկիր, գրքերից մեկը կոչվում է հայրենատաների մոլորակ, մենք տոհմածառերով պետք է հարստացնենք մեր երկիրը, ոչ թե անտառահատություն լինի, անտառահատության դրա վատ օրինակը մարդկային կյանքում ցեղասպանությունն է, որը մենք տեսել ենք։ Այդ ցեղասպանությունը կարող է շարունակվի նաև այսօր եւ շարունակվում է, այդ գաղափարը չի հնացել։ Ամբողջ միջազգային հանրությունը գիտի, որ նա ճշմարտություն է, բայց հիմա իրանք Ուկրաինայի կողքին կանգնում են, որովհետև ռուսների դեմ է այստեղ հաջողվել այդ կռիվը բորբոքել երկու, այսպես ասած, եղբայրական ազգերի մեջ, եւ ամեն ինչ փող են տալի, դնում են եբալը, եբալը, այդ միջազգային ուժերը չէին տեսնում ինչ է կատարվում Արցախում, ձայն ու ծպտուն չկար, իսկ հայերն էլ միամտորեն, երբ որ գնում են, փակում են,
Ֆրանսիայից Իսպանիա տանող ճանապարհը իրաց թվում ան աշխարհին ստիպում են որ օգնեն մեզ։ Ընդհակառակ այդ ուղևորները բոլորը ատելությամբ են լցվում հայերի դեմ, որովհետև իրանց պատճառով իրանց ճանապարհը փակել են։ Եթե մենք մեր ճանապարհը այստեղ փակելով ինչ որ արդյունք ենք հասնում, այդ չի նշանակում, որ մենք պետք է փակենք նաև դրսի ճանապարհները, որ մարդիկ որ վատը զգան նրանից։ Կարելի է մի քանի էսենց բաներ գրել, այն որ ինչ որ որևէ կարգախոս գնում, կանգնում են, ցույց են անում, հանգիստ դրանով ցույց տալ եւ բավարարել այդքանով։ Ինչ կարելի կա աշխարհի ուրիշ երկրներում մարդկանց ճանապարհը փակել։ Ես դրա կողմ չեմ, դրանով չպետք է պարտենանք։ Մենք պետք է պարտենանք մեր լավ երաժշտությամբ, մեր լավ գրականությամբ, մեր լավ գեղանկարչությամբ։ Տարիներ առաջ ազգալ ես մշակութային խորհրդարանը, որ ստեղծել էի, հանդիպում ունեցան Խոսրով Հարությունյանի ժամանակ էր Իսաբեկյանին, Պարիսելունուն, Սիլվա Կապուտիկյանին, գնացինք այսպես խմբով, ասեցի, ես առաջարկում եմ աշխարհի ուրիշ երկրներում բարձել գեղարվեստի սրահներ եւ հայ գեղանկարիչների, քանդակագործների, արհեստավորների լավ գործերը տանել այնտեղ վաճառել, համ իրանց համար լավ կլինի, համ էլ մեր պետությունը կհարստանա։ Բայց նրանք այդ բանը չեն արել ու իրավունք չեն տվել նրանց անելու։ Նրանք, ովքեր բերում են իշխանության Հայաստանում այն մարդկանց, ովքեր որ պետք է կատարի իրանց կամքը, դեր բախտաբար։ Դե այս հոգեբանությամբ անկման չենք գնա մենք։ Գիտեք ինչ, բանությունը ինքը, տես անձրև, քամի, մաքրում է ինքը շարունակաբար, այնքան ձուն է կա այստեղ, նույնիսկ շատերս մտածեցին, որ այստեղ արդեն բանա, մի հատ ուրիշ զենք ա օգտագործվում, կամ զենքերի տարբեր կենսաբանական, բնական, ես չգիտեմ ինչ, բայց այս ձունը շատ օգտակար էր մեր լեռների համար, ջրային պաշարների համար, մեր ջրային պաշարները, մեր հողը, մեր պատխատու ծառերը, մեր աշխարհը, դրախտային աշխարհը, դի մենք սիրենք, գնահատենք իրար, ներողամիտ լինենք երբեմն, ինպես երբեմն չպետք է շատախոսել կամ չարախոսել, բայց դրա մեջ է պետք լինի բարություն, ամեն ինչի մեջ պետք լինի բարություն, մաքրություն եւ ճշմարտություն։ Շնորհակալություն հաղորդման մասնակցելու համար։